Սիրելի հետևորդներ, վերջապես Աշոտը սրանք ձգեց։ Ահա, ձգել է, լավ մաքրվեց, բայց այս հատվածը մի փոքր տենց դուրս չի գալի գույնը, այն չի, սա խոզանակով ես կմաքրեմ, կանցնի, մեկ էլ աթոռը պետք է առանձին լվանամ, դա էլ կլվանամ ու կդնեմ դուրսը արևը չորանա։ Շոթո լավ եղավ, մաքուր, սիրուն, վաղն էլ մի հատ էս փայտերը կմաքրեմ ու մաքուր, սիրուն, ամեն ինչ կարգավորվեց։ Հավի քամիս եմ դրել, որ եփվի, աղցան եմ պատրաստում, եգիպտացորենով աղցան։ Երեխեքս երեքն էլ սիրում են։ Ու ասեմ, որ աղցանը հատուկ իրենց համար, որ եգիպտացորենն էլ կա։ Ես ինչ եմ լցնում։ Եգիպտացորեն, հավի կրծքամիս, մի քիչ են կաղամբի միջի, այն համեղ խրխրթան միջուկներից, կանաչի, սխտոր, թթվասեր չունեմ, Լիլիթս հեսա կթռնի խանութ։ Էս այստեղ կաղամբի այս միջուկից կգցեմ խրխրթան։ Սա էլ կանաչիներ, հողամասի համեղ, հավեսին տնական կանաչիները։ Աղցան, հավի կրծքամ։ Ողջույն բոլորին։ Մերիս եկավ, կարող է դες կտրատես, Մերի։ Մերին հոգնած, կաղամբը բարակ։ Մազերդ կապի։ Հա։ Արի դու կտրատի։ Լիլիթին մի հատ Մերի ջան, կանչի ուղարկեմ սմետան բերի։ Ինչ է սարքում։ Կաղամբը։ Աղցան, աղցան։ Աղցան ենք սարքում։ Լիլիթ, մի րոպե արի։ Այս խանութ, չէ՞։ Հə։ Գնա խանութ, Լիլիթ, մի հատ թթվասեր վերցարի։ Կտրի։ Կաղամբով համով ա, չէ՞։ Համով ա։ Կաղամբը ավելի համեղացնում ա։ Բարակ ենք կտրում, այդպես։ Կաղամբի միջուկից ա, դե մի կտորը հաստ ա, մեկը բարակ ա։ Ահա, դու Մերի, հետի պատրաստի, ես ոնց որ թե կրծքամիսը եփվեց, հա, հանեմ։ Այստեղ ինչ ունենք, մի հատ էլ ձուկ ունենք, ձկան ախորժակ ունես։ Պտիղ մի հոտը համա գալու է, իզուր սարքում ես։ Йո, ոշը սորքեց։ Այն Սարքելու է։ Չէ, աշը միշտ է սարքում։ Մերի, այդ ֆոլգայով դնում ա դուխովկա։ Հա, գիտեմ։ Շատ համով ա լինում։ Ոնց դու տիղմի համա գալու։ Չէ, էս այն կարմրախայտ բաներից է։ Համեղ կսարքի։ Այս ջուրը այստեղից վերցնեմ, որ չխանգարի։ Հա, ինչի՞։ Ասի մոտ մակ կոֆե բերել։ Պելե խմի, չես խմում, մակ կոֆե։ Լիլիթ, գնացել ես։ Մի հատ մակ կոֆե կբերես։ 1000 դրամ վերց գնդեվազի են բանկաներով թթվասերից կբերես։ Եթե չեղավ նոր Մարիանայի։ Սմետան, մածուն չէ, թթվասեր։ Առաջնայինը գնդեվազին ենք տեղ տալիս, հետո Մարիանային, եթե չլինի։ Չէ, չէ։ Բոլա, Մերի, այդքան կա։ Всё։ Լավ է։ Էսի Լիլիթը կգա կուտի, առողջարար լավ։ Всё, дальше թողնում եմ քո վրա, ավելի լավ ես սարքում։ Դե դու կոֆե դիր։ Սովորական կոֆե եմ։ Աշնել է, հա, սովորական ուզում։ Լիլիթին ասեցի, կոֆե։ Ասեցիր։ Դուք դա եք խմում։ Կոֆե՞ն։ Հա, առանց պեսակ։ Էսի մի հատ ջուրը քամի, Մերի ջան, լվա, տենց։ Ցան, բան արա, քամի տուր։ Ես կանաչին կտրատեմ։ Մինչև հավի կրծքամիսը կսառի։ Հələ տես համով է այս կուկուրուզը։ Նոր փորձեց։ Եգիպտացորենն էլ լցրեցի։ Լցնում եմ նաև կանաչին, բայց հետաքրքիր է, թե մենք տանը սխտոր ունենք, թե ոչ։ Ես հաստատ կունենանք, որովհետև մի քանի անգամ առել ենք։ Մի քանի անգամ դու առել ես, Մերի ջան, մամատ էլ թթու ա դրել։ Մամատ էլ թթու ա դե պատրաստ է, բայց ոնց որ թե պետք է գոնե մի պճեղ կլինի, ինձ թվում է։ Այստեղ է պետք է որ լինի, տեսեք, հեսա։ Չի գալի, կանչի թող գա։ Աշոտ։ Մի փոքր էլ սխտոր։ Իհարկե այսպես մանր կտրատում եմ ես կտոր, որովհետև շատ կլինի։ Հա։ Մերի, փորձենք այս անգամ կարմիր բիբար էլ գցենք մեջը։ Համով կլինի, չէ՞։ Մի մոգոնում, մի գյուտ ենք անում։ Ինձ թվում է, որ բուլղարական կարմիր և փորձում ենք այս անգամ փորձենք մի հատ բուլղարական կարմիր պղտեղ։ Հանձնում եմ քեզ։ Ոչ, Գցի։ Բայց ո՞նց է դու գցում ես, սերմեր չես հավաքում։ Չէ, չեմ ուզում։ Ինձ թվում է աշխարհի սերմեր ես հավաքել։ Աշխարհի սերմերը։ Հա։ Մեր թեթև պսպորն էլ գնաց մնաց խանութը։ Կարմիր պղպեղն էլ լցրեցինք։ Միսն էլ սենց մի դնենք այստեղ թող սառի։ Դու սխալ բան կարաս բերես։ Ես սխալ բան բերեմ։ Սխալ բան չես բերել։ Դու բերել ես, այո, գնդեվազի թթվասերը։ Ճիշտ ես բերել, ապրես։ Վաու։ Էս գցի։ Ռեզինը տես թռավ։ Հա, ռեզինը թռավ։ Մի հատ ես իմ կոֆեն խմեմ։ Էպիշնի անցավ այս։ Կոֆես խմեմ, մինչև էս միսն էլ մի քիչ Սոված եմ։ սառի։ Հեսա աղցան եմ սարքում, հաց ենք սարքում, հաց ուտենք։ Բացի աղցան։ Մերի, դու չես ուզում կոֆե։ Մակ կոֆեները հեսա, Մերի։ Չեմ կարող իմանամ ես։ Տրանսպորտան մազերով կոպտատվա։ Այո։ Այո, мне что, не зелено? Мне уже 12 лет. А, такая уже. Да. Пора замуж. Не надо. А тебе пора замуж. Ты что, будешь? Вообще-то, не тебе пора замуж, и не мне. Да. Արի։ Այո, ես էլ իմ ես էլ այս անգամ մի քիչ պղպեղել եմ կտրել։ Էն ինչ ա եղել։ Երկու քուր էն ինչ եք։ Էն ինչ եք երկու քուր։ Գրոս եմ տվել առել այս միլաշոկից, իմ գրոսի հետ ա համեմատում։ Ո՞վ ա առել։ Ե՞րբ ա առել։ Դու ես առել քեզ։ Вот такой գրոս։ Սիրումն են, ինչքան են։ 500։ Դու ես առել։ Հա, մերին փողը տվել առել եմ։ Էդի օրիգինալը, էդի օրիգինալը չի։ Մերինը ո՞րն ա։ Էդի։ Օրիգինալն ա։ Էդի օրիգինալն ա, էդի օրիգինալը չի։ Օ, Главное есть։ Да, главное есть։ Թիվը լսես շոկի մեջ կլինես։ 9000 դրամ։ Նայեմ լիսամ դստենամ սկորին հլա այնտեղը։ Ահա։ Այս երեխեքի հումորները վերջն են։ Իհարկե, այս հումորային պահերը, որ գցում են, ոմանց համար դե չգիտեմ ինչ ա թվում, բայց լավ ա, հումորն էլ ա լավ։ Այս երեխեքի հումորներն էլ են, որ գալիս են, հումոր են անում, ամեն ինչ արժի։ Ոմանց համար դա այն, որ նստած սպասում են մի բան գտնեն ու գրեն, կթվա անդաստիարակության նշան, բայց ոչ, հումորներ տաղտկալի կանցնի այն մարդու կյանքը, ով հումոր չի սիրում, հումոր չի անում։ Դե Լիլիթի հումորներն էլ միշտ կան։ Լիլիթը շատ տենց հումորասեր է ու տեսնում եք, հետն էլ ռուսերեն լեզվով է ինքը հումորները անում։ Ահա, էս էսենց մի լավ ուտեն այդ աղցանը։ Էս էլ մի լավ երկու կրծքամիս մանրացրեցի, որ միսը տեղը տեղին լինի, հավեսին, աղցան։ Ահա։ Աղ։ Մի փոքր սև պղպեղ կծու է, ասեմ։ Կարելի էր գարուխ էլ ավելացնել, բայց դե չգիտեմ։ Մի փոքր բուսայուղ։ Եվ իհարկե այս ամենը մի հատ լավ տեղը տեղին խառնում ենք։ Ահա։ Թթվասերը էլ ավելի համեղացնում է։ Եվ մի հատ էլ համը փորձում եմ և ասում եմ, արժե պղպեղ լցնել, թե ոչ։ շատ համեղ է, արժեր իրոք, որ ես եւ չեմ փոշմանում, որ պղպեղ ավելացրեցի։ Չեմ թող գան, անհամբեր սպասում են։ Ընտիր լավաշ եմ բերել, իմ ուզած լավաշը։ Թոնրա չի, բայց իրա տեսքն ու համը թոնրա լավաշի է նման։ Ահա, էս ինչ լավ լավաշ է։ Այս սեղանը քաշի կենտրոն, կարմիր բիբար կա, երշիկ ձվով, հարիսա, մենյուն ո՞րն է։ Ասա։ Հարիսա, ասա։ Հարիսա չենք ուզում։ Հարիսայի պատվեր էիր տվել, մամա։ Ահա։ Ճիշտ է։ Գոնե տղան էլ այն հետ համարյան։ Ո՞վ է ուտում է։ Արի, արի Աշոտ սեղանը քաշի։ Թթվել է դի։ Ամենասիրուն տղան է ստացանում։ Գնա Մերի, դու էլ գնա նստի։ Լիլի, դու էլ գնա, մի նստեք։ Պահկվեցիք։ Ամլավ էլ ես նկարում, Հա։ մի նկարի, թե չէ մսովան, մի սա, բան չկա։ Մսով է աղցանը, հանգիստ է, մսով աղցան է։ Կարմիր պղպեղ էլ ունենք, պատարագաղը կա, Հա։ բերեց, հա։ Հա, ես կնստեմ։ Ես հաց ուտենք և բարի ախորժակ մեզ, ձեզ էլ։